Հա ինչ ա քոլերտաս։ Չսեմ։ Բա ինչքան կարամ ես տենց տվայտվել ցխկվելով ապրեմ։ Բդի սեմ։ Ինչքան կարա ինքն մեզ էշ իտեղ դնա։ Մարդիկ հարցա գիտեն, չկրնամ պատասխանեմ։ Մարդիկ էլ կսեմ։ Լավ, դու սսկվի ձենդ նստի, տեղդ նստի վերենգի։ Ես դա կուզեմ հարցազրույց անեմ մեր Փաշյանի հետ։ Այ տենց հետո, մատդ ապրես, Լենա Նազարյանի պես մատդ կոխա, այդ պլինջներդ խանա, շարիկ արա, խաղա հետ էլ։ Մենք ենք տերը մեր երկրի։ Միացել էր, թողեմ քե։ Պարո Փաշյան, բարև։ Էլի ես եմ։ Ո՞նց ես։ Լավ ես, չէ՞։ Մեր հրաշք վարչապետ։ Պարոն Փաշյան, էտա Ծաղկազարդն հայկական տոն է, էլի, թե չէ շնորհավոր էի, բայց դե դուր հայկական տոներն ուր։ Կուրբան Բայրամի օրն երբ էր, պարոն Փաշյան, շնորհավոր եմ քեզ։ Կուրբանա սեղիս։ Խա, լավ։ Հնցանք առաջ։ Պարոն Փաշյան, լսի լը։ Ես կխասկնամ, որ էն ով էր։ Ավտանդիլն ա, կատոկն քշակ գա մեր վրա։ Պարոն Փաշյան, ես կխասկնամ, որ դու էդի շատ պես զբաղված ես, խա։ Մոռացել ես, որ դու վարչապետ ես, մոռացել ես, որ դու ունես երկրի անվտանգային հարցեր, ամեն ինչ։ Առավոտից իրիկուն քու են բոշակնկան խփել ես քու պոշկեքուն, կեթաս էտա ես իմ դոր, Մեղրի, ես իմ ուր, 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 էտա զվռնես բոշի պես, էլի։ Ես դրանով հանդերձ կուզեմ քեզ ասեմ, որ պարոն Փաշյան, գոնե ամիս մեկ մտի Одноклассники, էլի, որպես մեր գլխավոր ադմին։ Ես սպրավլյացա չեղիմ էդ այս ժողովրդի վրա, գիտես։ Խա, մեր պես ա սիգարետ ծխեմ թալեմ։ Հազար ներողություն, որ ծխելով ակ խոսամ։ Օրյա կսեմ սպրավլյացա չեղիմ։ Էդ Одноклассники մեջ մենք հմենես, հա։ Մեր գաչ քսուկ մեր դեմքին, լուռ ու մունջ, էտա քու հեծանվա վասկինակ հետևենք, ծափակի տանք, էտա շարիգակ անենք մեր քթերուց, պլուլցնենք, սենց կսարքենք գնդակ, Լենա Նազարյանի պես, կշպրտենք իրար վրա։ Բայց էս գարնան դեմ, պարոն Փաշյան, սրացումներ ա սկսվե։ Էտա մեր զոմբիլենդի մեջ սրացումներ ա։ Օրինակ, կրնաս ինձ, պարոն Փաշյան, բացատրես, օրինակ, ինձի հարց տվին, հա, որպես քո Одноклассники ադմին, ինձի ասում են, լսի, ասա, Տիգրան, ինձի տենց էլ կսա, է, Ախուրյանցի անուն, Ժուժուի հետ։ Կսա, մեր պարոն Փաշյանը սա որ բոշի մաղեն ոռին խփած, էն անսիձելնիկ հեծանիվեն տակեն, խա, էտա կզվռա բոշի պես։ Ու մեն տեղ կմտնի, կսա կրթվել են նորաձև է, կրթվել են նորաձև է, կրթվել են նորաձև է։ Հետո մեր վանական համալիրից, որը գտնվում է Մեղրիում, դուսակի քա, խա, պիժոնի պես, էտա ձեռների մատներ։ Ոնց որ պոպակ պնդուկ ծախող Ղախպալեոն։ Կդնա իր շլվարի ջեբ, խա, ի դրա կողի կայնած են երեխաների մայրն էլ, ոնց որ, չգիտեմ էլ, ինու նման է տի։ Ոչ որ Բլաշինսկի ռինկի աշխատող լինի, պերաշկի ծախող, էտա շլվար չքա իրա վրեն, ու կքայլա իրա մարդու հետ։ Ինձի հարցա գիտա Ախուրյանցի անուն, կսա, դու ինձ ասա, մեր պարոն Փաշյանը սա որ ուր դեք նստի, կսա կրթվել են նորաձև է։ Կսեմ խա, ինքն կսա։ Կանի ծամոն թալեմ, քո նման, աշխատավարձ չես տալի, 7 տարի մի ծամոնն ենք ծամը, մե, գնաս ծամոն։ Բարի բախտ։ Այդքանով հանդերձ, մեր պարոն Փաշյանի որդին, իրանք դե պարոն Փաշյան տեղյակ չեն էլի, որ ինքն քոնը չի, գենետիկորեն էլի։ Մեծն Աշոտիկ զորավարը կրթված ա թե չէ։ Էդ հարց ինձի տվել է առավոտ շուտ Ախուրյանցի անուն։ Էն գամփռ որսորդական շան, գելխեղ շան դեմքով։ Ես կուզեմ էտա հարցն ուղղեմ քեզ, քո էտա կողի կանգնած ճնճուլապաշտներին, որ առավոտից իրիկուն մտնում են քո էջի տակ, գրում են. «Պարոն Փաշյան, կուզեմ պլոներդ ուտեմ»։ Էն մեկը գրա. «Ես էլ ա կուզեմ»։ Պարոն Փաշյան, դու կարող ես էտա էն ութոտնիկ չէ, ոնց էր վաղո։ Էլի քթի տակ խաղա։ Էն 40 ոտնուկ ես։ Դու կարող ես 40 հատ պուպուլիկ ունես։ Էդ ինչի՞ ա հմենն կմտնեն քո էջի տակ, կգրեն պարո Փաշյան, կուզեն քո պուպուլն ուտեն։ Կամ էդի հմեն հեչ, էդ ջուջլակերներն, էդ դրանք առանձին կոնտինգենտ են։ Ում պետք է մտցնել էտա գազովի կամեր, դու մի հատ գազեր բաց թողես, ուրիշ բան չասեմ, էլի, որ չասեն, սպառնում է հանրությանը, էտա կուլտուրական կոնտինգենտ կա, չէ՞, մեր երկրի մեջ։ Մի հատ գազ բաց թողեց, իրանք ուշքի գան։ Աշոտիկ Զորավարն, դորա, պարո Փաշյան։ Քո տղացուն, հա։ Այ մարդ, քունն չի, ջանդամ, քո օրոք ա մեծացե երեխեն։ Աշոտիկ Զորավար, դորա, պարո Փաշյան։ Հա։ Դու ջուզես քո սֆթա քո երեխեքին կրթես։ Էն խիպի շլվարով, բոթասներով, շնորոքները արձկած, էն բոմժի գուխլարկով, Աշոտիկ Զորավարն, դորա, պարո Փաշյան, էն որ գեներալ սինուս կոսինուսի կոչում էիր տվել, ասում էր, իմ Աշոտիկը, ցիտում եմ քո նման հզորին, հզոր, էլի, որ ասում եմ հզոր քո դեպքում, նշանակում է ես սկսեմ ղաղբալիոն։ Ասում ես, իմ Աշոտիկը իր աչքերով տեսել է, թե ոնց է իր անգերը խրամատի մեջ զոհվե ականի պայթյունից։ Բայց քանի որ ինքը իմ տղեն էր, ինքն չզոհվավ։ Դորա քո Աշոտիկ, պարո Փաշյան, կսես մի հատ, հա։ Դու ջուզես քո երեխու կրթությամբ զբաղվես։ Էլի գարեջուր ա ծախում։ Խա։ Պարո Փաշյան, չգիտեմ, դեմ կլնես թե կողմ։ Ես այսօր մտա ապտեկա, երեք անգամ թանկ գնով առա էսի։ Գիտես էս ինչ ա։ Գրադուսնիկ։ Ջերմաչափ։ Մի հատ կուզեմ ղրկեմ, դու քո ջերմություն չափա, էլի։ Բայց դպրոցի վաղտվա պես, էսի հետևը չմտցնես։ Էսի դնում են թևի տակ։ Թափ են տալի, սենց, թափ տալը ուրիշ բան չխասկնաս, էլի։ Ձեռների մազոլները սա կնկարա քցա одноклассник։ Էսի չմտցնես հետևը դպրոցի պես։ Այն որ հիշում ես, դպրոցի տարիներին, որ եկել էին երեխեքի ջերմությունը չափեին, ջերմաչափներ բաժնին, բացատրին ոնց դնեն թևի տակ, եկան տեսան դու մտցրել ես հետևդ։ Պարո Փաշյան, էդ մալ անասունների ջերմությունն ա կչափեն։ Դե ես համաձայն եմ, համամիտ եմ, համակարծիք եմ, որ դու անասունից ընդհանրապես չտարբերվես, բայց всё-таки երկրի վարչապետ ես։ Դիր թևի տակ, էլի։ Էս են յոթ համարի կուրծքդ մի քիչ սեն զոռով քաշի մի կողմ, խա՞, կարաս։ Ասա թե օգնեն, ով կա քո հատ կայնած, Վիբրատոր Ալենն, Ռոմանոս Պուպուլիկն, հմեն, ասա թե քո կուրծքը վերամբարձ կռունկ զակաս տուր, հմեն երևա ստրոյկա ա կեթա։ Մենք ընդդիմադիր ենք, շենք ա կսարքենք։ Էդ կուրծքն սենց քաշա մի կողմ, սենց ռեսկի, չէ, ռեսկի չէ, ռեսկի որ անես կաթից կդրվես։ Երկու հատ նարկոշ, ես ելնեմ սրանց սերը փոխեմ էս բոզի տղեկի։ Էլ ներողություն, էլի։ Էդի քաշա մի կողմ, ջերմաչափն դիր թևի տակ։ Հետո, գիտես ինչ եմ նկատել, պարո Փաշյան, էլ կան դրա մեծ նարկոշներն ու գացին։ Ես էդա մի հատ ակտիվ մասնակցեմ էլի իրենց ընտանիքի բազմացմանը, պարո Փաշյան։ Ես զգում եմ իրան մերեն շատ սիրուն ա։ Հələ կներեք, էլի ժողովուրդ։ Պարո Փաշյան, այնքան քու նման ա քայլա, ոտերեն ճողած։ Լսի, պարո Փաշյան, ես էտա քո ռեպորտաժներ որ կնայեմ, մեր հզոր վարչապետ։ Քո կողի ժողովուրդն, բացի քո երեխաների մորից, ինչի են այդքան հեռու քայլում քեզնից։ Այդ գաղտնիքն մեզի կբացես одноклассникով։ Կարող է քո վրից շատ փիս հոտ ա կալեմ, պարո Փաշյան։ Լսի, լե, այն անգամ ասի, մինչև վերջ չասի։ Դպրոցի վախտով ես հիշեմ, որ դասարան էինք, որ եկել էր դպրոց, հա ոռդ քորը էր, վերջը պարզվավ, որ ոչ թե դու ալերգիա ունես, այլ ուղղակի տրուսիկդ այնքան չես փոխե, սենց մերվել ա մաշկիդ հետ։ Հիշա՞ս, որ էմ չես զանգինք Իջևան տեղ։ Էմ չես եկավ, մեծ բալգարկյան միացրեց, քու տրուսիկն զոռով քերես խանեց քու վրից։ Մգա, շուշուտ ես փոխում քո ներքնաշորերն, չէ՞։ Հասկնամ, էտա քու կողի քայլող կնիկ են, բլաշինկա ռինեկի պերաշկի ծախող կնիկ են։ Էդի էդ հոտին սովոր ա։ Բայց այդ ժողովուրդ հեռու ա կքայլեն քեզնից։ Մեղ չեն այդ ժողովուրդ։ Պարո Փաշյան, քիշաս էսի, հələ կանի իմ ալ ցույց տամ։ Քիշաս էս կուկուին, պարո Փաշյան։ Քիշաս։ Ո՞ւմ ա նման։ Մեր դասընկերուհի Որմիզդուխտին։ Քիշաս։ Խա։ Քիշաս ինչա կեներ։ Հեն, պարոն Փաշյան, որ կգայր աս հետևի մասից յուբկեն կբարձներ, ոռնկ պաչեր կեթայր։ Էդ մալ դառար պատգամավոր, պարոն Փաշյան, ըսա նրա ոռն պաչելով։ Խա։ Լեզու դեզինֆեկցիա արել ես, մեր հզոր վարչապետ։ Հա՞։ Աս կուկուն պահում եմ։ Ղրկեմ քե Վայլբրիսով, հնա ինչ հմայիչ հայացք ունի։ Կարող ես սիրահարվես Ալենից յանտաս։ Ալենն ա զուգ ընկերդ։ Կուկու։ Կեթաս մեր պարոն Փաշյանի մոտ։ Ջուզես։ Ինքն օչլոտ ա, ոռնքակոտ ա, ճիճու ա։ Չխոսա, կամ չնա, պարոն Փաշյան, քեզնից ամոթով ա։ Ես կզարմանամ էտա մեր ժողովրդի վրա։ Չէ, ես չզարմանամ։ Նախ էտա էն Որոտանի մասն էր, որ դեր, որ դու սահմանագծում արիր, է։ Էն որ տներ, վերցիր տվիր թուրքին, գյուղի կեսն բան, եկան ընդ կայնան, սալամ ասքարım, դրոշական խփին կայնան։ Այդ մարդիկ մացին անտուն, քո լեգիտիմության շնորհիվ սահմանագծում ես անում։ Այդ մարդկանց Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշյանն տուն տվեց, տեղ տվեց, մգա կեգան էլի կփաթթվեն քե։ Ես չճոգեմ, մեր ազգի հետ ինչ ա կատարվա։ Կսեն մեր փրկիչ, մեր եսիմով։ Ես գուզեմ, չեմ ուզում էլի հավատամ, որ այդ բառն ասեմ, թե չէ վաղո։ Հերիք ախլ ինքնդ հետ խաղաս։ Դոմփողի Ռոմանոսն քաղցր ա։ Ես կուզեմ ասեմ, ստոկհոլմյան սինդրոմն շատ արմատավորվե մեր ազգի մեջ։ Ով իրան վատություն ա կենա, մենք նրան ավելի ա կսիրենք։ Մենք ասելով այդ ճնճուլապաշտներն, էլի։ Խա, մի հատ էլ կարևոր հարց ասեմ, ռոդս քաշեմ էթամ, քանի որ վաղ ես ջերմաչափ թիթևի տակ։ Ջերմություն բարձր է, պարոն Փաշյան։ Մի հատ էլ հարց տամ, էլի։ Այդ Ախուրյանցի Անոյի տված հարցին, որ ես չկարծա պատասխանեմ, թե դու քո զորավար Աշոտի կնոջի կրթված չի։ Գիտես ինչ արեց Անոն։ Այն գատկի շներ ու կատուներն էլ։ Եկե չշիկ էր արա կոշիկներիս մեջ։ Բդանելու բան ա, պարոն Փաշյան։ Կարող ա մինչև իմ ադմին դառնալը դու ադնակլասնիկում այտենց բաներ ես արել։ Հե՞։ Պարոն պպզող շռող։ Ախուրյանցի Անոյին մի հատ WhatsApp-ով SMS գրա, ասա Տիգրանն իմ ադմինն ա, ադնակլասնիկի։ Չի կարելի չշիկ անել իրա կոշիկների մեջ։ Էն ման էլ գոզահոտակի կար։ Էդի վայ թե քո նման ա։ Աղքոչյանը որ չսովածանա։ Վերջի հարցը, պարոն Փաշյան, ասեմ ու ռադս քաշեմ էթամ։ Նստեմ Facebook, սենց ճլպած աչքերով նայեմ քո հեծանվա վազքին, առանց սիձելնիկ։ Տրուբեն փոխ ա, թեն չոտը շատ ա լոճ է։ Տրուբեն փոքր ա դիամետրը, մեծ ընդիր, 100-նոց տրուբա դիր։ Դու սիրում ես մեծն։ Լրիվ անկեղծ ա կսեմ, էլի, պարոն Փաշյան։ Տես, ասա, էտա համացանցում, կյանքում կան, խոսքի օրինակ, տես, Սերժ Սարգսյանի աջակիցներ, Ռոբերտ Քոչարյանի աջակիցներ, Նիկոլ Փաշինյանի աջակիցներ, չգիտեմ, Վարդան Ղուկասյանի աջակիցներ, Ազգային ժողովրդական բևեռի աջակիցներ։ Պարոն Փաշյան, կուզեմ հասկանամ, քո աջակիցները ինչի՞ են այդքան մունդար, ինչի՞ են այդքան գեշ, գեշ, տձև, քառակուսի դեմքով, եռանկյունի հետույքով, տաբուրետկա կրծքերով, հե, պարոն Փաշյան։ Կուզես ասես այդ կլիմաքսի զոհի սինդրոմն դու էտա ցորենի պես շաղ ես տվել, սերմնացան ես խաղացել, հիմա էլ այդքան գեշ, պարոն Փաշյան։ Հե՞։ Է, որ մեր նախկին իշխանությունները, այն նախկին թալանցիներն, որ գոնե մեկ-մեկ հլնեին, խոսային մեր ժողովրդի հետ, ասեն՝ «Ժողովուրդ ջան, մենք տես տնից զրկում ենք, հա՞, այդտեղ սահմանագծում ենք անում, բայց մենք ամիս մեկ գալու ենք, հեծով ձեր տների կողը ֆռանք եթանք ու մոտենանք, ասենք, էլ ում չեմ բարևե»։ Պարոն Փաշյան, ընձ էլ որ գաս Մոսկվա պարադին, ընձ էլ կբարևես։ Հա՞։ Թե չէ։ Մի հատ գաղտնաբառ հորինի էլի։ Խոսքի, արի իրար հետ հորինենք, ժուժու վարչապետ, էդ մալ։ Մեր ազգն էլ կուզա պայքարա, յանեմ, էլի, ազգի մի մասն։ Պայքարա, որ Նիկոլ վռնդա։ Հիմա էլ եք վռնդեք։ Նիկոլն գիտեք միակն ա։ Չէ։ Նիկոլ վռնդելուց առաջ մեծարգո հայեր։ Է, իմ սուբյեկտիվ կարծիքն է, կարամ սխալվեմ։ Ես էլ եմ մահկանացու, ես էլ անսխալական չեմ։ Եկեք մի հատ ազգովի մտածենք, Նիկոլի նման մտածելակերպ ունեցող քանի հոգի, քանի հազար հոգի կա մեր ազգի մեջ, մեր երկրի մեջ։ Լիքն է։ Այդքանով հանդերձ դուք կուզեք ասեք, որ դուք ձեր ֆեյսբուքյան ստատուսներով, ձեր ֆեյսբուքյան լայվերով, ես իմ ինչերով կռնակ այդ մարդկանց խամոզեք, որ 2026 թվին իրանք Նիկոլ չընտրեն։ Հա, այդ առումով դուք մեզ եք խաբեք, թե ինքներդ ձեզ։ Հե։ Էսի լրիվ լուրջ էլի։ Դուք ում եք դրել էշի տեղ։ Կսեք մի հատ։ Որ դուք կուզեք հմենին համոզեք, որ դուք ձեր ֆեյսբուքյան ստատուսներով կարողանալու եք ժողովրդի մի որոշակի հատվածի համոզեք, որ Նիկոլն քխա։ Հե։ Եթե մի մարդ, եթե մի անձնավորություն, կեթակ փաթթվա իրան տնից զրգողին, հա, կասա մեռիմ քե, կուզեմ ոտի տակ գառն մորթեմ, բայց այն գառն 120 արագության կփախնի, կսա անտեր տերը թաղեմ, ընձի ինչ հորյակ մորթես, էդի ա քո տուն խանձնե։ Հետո կելնա ասես պլինչ կրկոլորա, կսա պարա Փաշյան, բարև։ Այդ խլենքոն ձեռը կտա մեր հզոր վարչապետին։ Այդ մարդկանց ինչ ասես։ Ես չեմ մեղադրում, անկեղծ եմ ասում, չեմ մեղադրում, որտեղ մեր նախկին ոչ մի իշխանություն չի գնացել, գյուղացու հոգսերով չի մտահոգվել։ Մգա կենա Նիկոլն, որտեղ նախընտրական պայքարի մեջ է շուտով մտնելու ինքն։ Գուզա ցույց տա, որ ինքն ամեն ինչ անում է ժողովրդի համար, ժողովրդի հետ։ Ու այդ կոնտինգենտն չի լսում, ինչ ա խոսա մեր Նիկոլ Փաշինյան։ Մեր Նիկոլ Փաշինյանը ազգությամբ թուրք, կսա ցեղասպանությունը մենք ինքներս ենք կազմակերպել։ Մենք ինքներս մեզ ցեղասպանել ենք, քանի որ դա նստած ա, ցիտում եմ քեզ, ղախպի տղա Նիկոլ Փաշինյան։ Վերջը քֆուր արի։ Մեր գենոֆոնդի մեջ։ Ես կուզեմ հասկանամ, որ կսես մեր, դու ումի նկատի ունես։ Հայերին, թե ձերոնց, թուրքերուն։ Ոնց կարա ցեղասպանությունը կազմակերպի հայը, էթա միլիոններով Դեր Զորի անապատում կոտորվի։ Կասես մի հատ, բոզի տղա։ Չէի ասել 25+, բայց էլ չեմ կարում պահեմ մեջս։ Կասես մի հատ, կբացատրես հայ հանրությանը։ Այդ տրոյական ձի։ Շատերը չեն հասկնա ինչ է նշանակում տրոյական ձի։ Որ բերե ներդրվել ես հայ հասարակության մեջ ներսից մեր բարոյահոգեբանական ազգային կերպարը վերացնելու, նվաստացնելու, չգիտեմ, պլենդուզի մակարդակից ցածր իջեցնելու, պայքարի մղումն ու ջիղը կոտրելու, ամեն օր մեզ քարոզելով, որ մենք իրավունք չունենք պայքարենք, մենք պիտի հարմարվենք մեր այսօրվա իրականության հետ։ Մենք ով ենք, որ պայքարենք, մեզ գալիս է թուրքը սպանելու, գլուխներս կախ ոչխարի պես պիտի հարմարվենք դրա հետ։ Ու մարդիկ Facebook-ով կուզան ժողովրդին խամոզեն, որ իրանք մարդկանց ուղեղների մեջ հեղափոխություն ա կենեն։ Լավ եք անում։ Մի անգամ ասել եմ, մի անգամ էլ կասեմ։ Այն ինչ տեղի է ունենում այսօր, մեղավոր են բոլորը։ Բոլորն են մեղավոր։ Ստե մենակ Նիկոլի գործոնը չի։ Բոլորն են մեղավոր են։ Բայց շատ քչերն են կարում իրոք անկեղծ զղջան ու հասկանան ու հելնեն պրիզնատ գան, ասեն, ախպեր, հա, ես էլ եմ մեղավոր, որ այսօր Նիկոլը կա։ Ախպեր, իրոք ես էլ եմ մեղավոր, որ ես ժամանակին չեմ կարողացել իմ հայ գյուղացուն, իմ հայ քաղաքացուն բացատրեմ, որ ազգն ու ժողովուրդը գոյատևում է ազգային գաղափարախոսության հիման վրա, ոչ թե հայկական դպրոցներից հանվում է հայոց պատմությունն ու հայ եկեղեցու պատմությունը, դրա տեղ պետք է դասավանդվի ինչ-որ մի գոմիկի պատմվածք։ Թե ոնց ինքը ծնվելով տղա, որոշեց, որ ինքը պիտի լինի, պիտի մատուցի աղջկան հարիր ծառայություններ։ Էտա Էն մեղրն քսեց ոռին, խոնաց դեպիլյացիան արեց, ճոնգրեց էդ իրա գանգուրիկ մազեր, գնաց ոռուն դեմ տվեց, ասեց՝ «Ընձի շինեք, ես Ռոմանն եմ Բաղդասարյան»։ Այդքանով հանդերձ մենք Facebook-ով։ Մենք ասելով ես չէ, ես քաղաքականության մեջ չեմ։ Այն մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ կսեն, «Յա ասետրինն ա», բայց իրանք հասարակ քաղաքական բառիկ են։ Բառիկ։ Առևտրական։ Մի պստիկ ա մնում։ Մեզքան, մեծ չնչին, նվազագույն թել, բարակ։ Երեկ եմ մտածել, ասում եմ, Աստված ջան, եթե ես ելնեի նիկոլական, հա, ես երանի չեմ տա ընդդիմությանը։ Լուրջ եմ ասում։ Էն մալ գովայ Նիկոլին, էն մալ փնով է ես որոշակի կեղծ ընդդիմադիր թևին, այն որ ընդդիմություն ա կխաղան, է։ Այն որ մեկը քելա կսակ, քելեք Նիկոլի սեռեն փոխեք, չէ՞։ Կլեն ինչ կասես կրեն։ Էլ Սորոսի վաստակ, էլ Սորոսի գրանտակեր։ Ինչի՞ դրա փոխարեն կարելի է գալ մեկ հայտարի շուրջ։ Հայ ազգն ու հայ ժողովուրդը բարոյահոգեբանական վտանգի տակ ա կանգնած, եթե ազգայինը վերածվում է մեր երկրում։ Ուստե Նիկոլը մեղավոր չի։ Ոնց կուզեք հասկացեք։ Նիկոլը չի ստիպե այդ գյուղացուն գա իրան փաթթվի։ Հա, կարող է մեկին փող ա տվե, ասե, արի փաթթվ ինձի, ասա իմ հզոր վարչապետ։ Բա էլ մնացածը։ Դրա մասին մտածել են ֆեյսբուքյան ստատուսներով հայրենիք փրկողները։ Չէ, չէ։ Չեմ անում։ Գալիս ա մի պահ, որ էլ մարդ չի հասկանում, ինչ խոսա, ոնց խոսա, կամ արժի արդյոք խոսել։ Լրիվ մկների ժողովն է հայաստանյան իրականությունը։ Իբր թե գոյություն ունի ընդդիմություն։ Պարլամենտական։ Բայց հենց նույն պարլամենտական ընդդիմությունից ոչ մեկ չի գալի ազգային ժողովի ամբիոնի մոտ ասում, լսի, քնձխ, ինչ գործ ունի Գանձակից թռած ինքնաթիռը Ադրբեջանից, գա ֆռա Սյունիքի վրով, հետո գա իջնի Սյունիքում, տոլի Բաքվում։ Հարցեր չկան։ Չէ, հարցեր կան, բայց հնչեցնողներ չկան։ Է որ 21 թվին ասում էին, մենք գնում ենք ազգային ժողով մեր օրակարգով։ Ես չեմ ուզում ոչ մի կոպիտ խոսք ասեմ ընդդիմադիր ոչ մի թևի։ Բայց կա մի հատ հասարակ ճշմարտություն, որ ես շատ վաղուց եմ նկատել Facebook-ում։ Ով ոնց կուզի թող ընդունի։ Մի հատ թթու խոսք, թթու խոսք քննադատական, կուլտուրականի, էթիկայի եւ էսթետիկայի կանոնների մեջ իմ կողմից եթե հնչեցվի խոսքի Ռոբերտ Քոչարյանի Հայաստան խմբակցության պատգամավորների հասցեին, որպես տարբերակ, հաջորդ օրը իմ էջը բլոկվում է։ Խի։ Իմ համար է հետաքրքիր, ես իմ համար եմ հարցնում։ Այս վիդեոն ոչ էլ գցելու եմ YouTube։ Իմ համար է հետաքրքիր, հարգելիներս։ Խի։ Նիկոլին սարքում եմ, չգիտեմ էլի, պերաշկի ծախող, սեմուշկա ցրողի կարգավիճակի հայվան, իմ էջը այդքան չի ենթարկվում բողոքների ու բլոկների, ինչ հանկարծ մի հատ թթու խոսք եմ ասում Հայաստան դաշինքի պատգամավորներից մեկին կամ մի քանիսին, որ ասում եմ, որ դուք կտեք, ձեր օգտակար գործողության գործակիցը ո՞րն է։ Մեկ էլ կտենա մեկավ բողոքները։ Մեկ էլ կտենա էջը սահմանափակին տարուկեսով։ Ես ձեզ ասում եմ, դուք հայ չեք։ Ես ձեզ ասում եմ, դուք, չգիտեմ, Նիկոլ եք, հա։ Բայց պրինցիպի հիմքերն ունեմ ասելու։ Լիքը պատգամավորների ունեմ ասելու, որից մեկը Գեղամ Նազարյանն է, որը հիմա Հայաստան դաշինքի մեջ չի։ Չէ, չէ, չեմ ասում։ Մի հատ անհամեստ հարց էլ տամ ու ռադս քաշեմ էտամ։ Սերժ Սարգսյանի թևն ասում է, Սերժ Սարգսյանը մեզ ուզում է փրկի։ Պիտի փրկի մեզ Սերժ Սարգսյանը։ Բան չունեմ ասելու։ Դուք հավատում եք դրան, դուք դա ձեր իրավունքն է։ Նույն բանը ասում են Ռոբերտ Քոչարյանի աջակիցները։ Հիմա դիմում եմ այդ բոլորիդ։ Լրիվ էսթետիկայի եւ էթիկայի կանոնների մեջ։ Դուք հարց ուղղել եք ձեր լիդերներին։ Արդյոք իրանք ուզում են վերցնել իրանց վրա այն գրուզը, որի տակ մի ողջ երկիր ու պետություն մտցրել է Նիկոլ Փաշինյանը։ Իրանցից որ մեկն է պատրաստ վերցնի այդ պատասխանատվությունը։ Ես անձամբ, ես ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի բերանից չեմ լսել։ Այո, մենք պատրաստ ենք վերցնել եւ մեր երկիրը հանել էս կղանքից։ Չեմ լսել։ Այդքանով հանդերձ։ Ինչ փրկության մասին է գնում խոսքը։ Իմ համար շատ հետաքրքիր է։ Ասեք, խոսեք, գրեք, հասկանանք։ Հասկանանք, դուք ինչ մոտեցում ունեք։ Եթե դուք առաջ եք բերում ձեր քաղաքական լիդերներին, ասում եք, ինքը մեզ կօգնի, մենք ազգովի, երկրովի, ժողովրդով դուրս գանք այս կղանքի միջից։ Ամեն ասոր հերթական անգամ չդառնանք ծաղրի առարկա։ Ամեն ասոր մի հատ ադրբեջանցի բոզի տղա բլոգեր, եսին որտե չծաղրի Արցախում մնացած կուզե-կուզ քայլող հայ պապիկին, ասելով, որ դու ուտում ես ադրբեջանական հացը։ Ամեն ասոր կամ օրը մեջ ինչ որ մի հատ բոզի տղա չմտնի մեր հայկական 5-րդ, 7-րդ դարի եկեղեցին եւ չասի՝ սա ալբանական է։ Մենք փորձենք մեր ազգային արժանապատվությունը մի փոքր վեր բարձրացնենք։ Բոլորս իրար հետ, բոլորս իրար ձեռ-ձեռ բռնած, մեկս մեկի թիկունքին կանգնած։ Չլինի տարբերանշաններ պագոնների պես։ Ես քոչարյանական եմ, ես սերժական եմ, ես նիկոլական եմ, ես դոգական եմ, ես Ժիրայր Սեֆիլյանական եմ։ Այդ տարբերանշանները դժվար է հանելը։ Եթե մի պահ հանեք, դուք իրար դեմքին նայելով կհասկանաք, որ մենք բոլորս էլ հայ ենք։ Ամեն մեկս ունի իր ուրույն մտածելակերպը, իր անկախ, իր ուղեղի մեջ իր գորշ բջիջների շարժումներից առաջացած տրամաբանությունը։ Մեկը կարող է մտածի՝ էս ա լավ, մյուսը էն ա վատ, բայց դրա համար գոյություն ունի ազգային համախմբում, ժողովրդային, ժողովրդական միացում։ Միացում ոչ մեկ չի առաջարկում, գնաք փաթաթվեք Ախուրյանցի Անոյին, ասեք՝ Անո, արի մեզ փրկի կամ Ժուժուին։ Բայց հայը պիտի հասկանա, որ այդ նույն հայն է իրան խրամատի մեջ իրա թիկունքը պահելու կրակելով, դու կրակում ես հյուսիս, ինքն էլ պիտի կրակի դեպի հարավ, եթե դու լինես շրջափակման մեջ։ Այլ ոչ թե հասցնեք այն աստիճան, որ նույն խրամատի մեջ գտնվող երկու հայ կամ երեք հայ, մեկը մեկին գյուլի, վերջի մնացածն էլ ձեռները բարձրացնի, ասի՝ ես հանձնվում եմ գերի։ Այդ է հենց կոտրվում ազգային գաղափարախոսությունն ու ազգային ոգին։ Թե չէ հայա քվե, զարթնիր լաո։ Լաոն շուտ ա զարթնե, ասեմ իմացեք։ Լաոն զարթնել ա, սա իմ սուբյեկտիվ կարծիքն ա։ Նայել են 1000 ներողություն պոռնո կինոյին, ինչ որ դուք եք նկարել Երևանի փողոցներում։ Խոռոփե ու դուրս ա եկել երկրից, ասելով ձեր մուր, ձեր գլուխ։ Որտեւ ինչքան կարելի է ասել, խոսալ, որ մի տարանջատեք երևանցի, էջմիածնցի, սյունեցի, աշտարակցի, մի տարանջատեք, բոլորն էլ հայ են։ Կամ նույն Նիկոլ Փաշինյանը կամ Արսեն Թորոսյանը, երբ որ ազգային ժողովի ամբիոնից ելույթ են ունենում եւ ասում են, Սփյուռքը իրավունք չունի խառնվի Հայաստանի ներքին գործերին։ Ընդդիմադիր երկու թևերից ոչ մի պատգամավորի ելույթ ես չեմ հիշում, երբ որ կմոտենար ազգային ժողովի ամբիոնին եւ կասեր. «Լսեք, հարգելի գործընկերներ, նույն Սփյուռքը, որ դուք այսօր ասում եք գործ չունի Հայաստանի կյանքից, հեռու պիտի մնա Հայաստանից։ մեզ օգնել 44-օրյա պատերազմի ժամանակ ուղարկեց հսկայածավալ օգնություն։ Եւ գումարային, եւ, չգիտեմ, դեղորայք, հագուստ, բրոնեժիլետ, կասկեկ։ Այդքանն ասելու փոխարեն եկեք մի հատ քննարկենք, ինչի այդ օգնությունը մնաց Կարգոյի պատվալներում, այլ չհասավ մեր տղեքին կռվող։ Էդի եկեք քննարկենք։ Սփյուռքի մասին խոսելուց մի մոռացեք, որ Սփյուռքում կան հազարավոր հայեր, ովքեր չեն դադարում հայ լինել, անկախ իրանց ապրելու տեղից, անկախ իրանց ապրելու վայրից, քաղաքից, գյուղից, հանրապետությունից, երկրամասից, աշխարհամասից։ Որ այդ մարդկանց համար, եթե ոչ ձեր չափ, ապա գոնե ձեր կեսի չափ թանկ է իրանց հայրական տունը, նախնիների գերեզմանը, որը վաղը մեր բոլորի անտարբերության պատճառով շատ հնարավոր է թուրքը պղծի։ Ու այդ նույն սփյուռքահայը, որ դուք ասում եք, գործ չունի ինքը Հայաստանի գործերից, գա որ գնա իր ծննդավայր, իր քաղաք, իր գյուղ, այցելի իր նախնիների շիրմաքարին խունկ ծխալու կամ ծաղիկ խոնարհելու, այցելելու ճանապարհին չլինի ինչ-որ մի հատ քաշված փշալար, որը քաշվել է Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետ կոչվածի դաբրոյով եւ լեգիտիմ որոշմամբ, որ հայը կարոտով չնայի իր նախնիների գերեզմանին։ Ուզենա գնա խունկ վառի, տենա թե գերեզմանակար էլ չկա։ Էքսկավատորը դրել, բրդել, հավասարցրել են հողին։ Պղծել են, ջարդել են, ոնց որ անում էին Արցախում։ Արեցին ու անում էին Արցախում, ու հիմա էլ են անում։ Բայց մենք չէ, մենք ինչ գործ ունենք մենք ազգովի ազգային մտածելակերպից։ Մենք երբ որ մեզ ասում են ազգային, մի քիչ շատ տարածվա, մենք մտածում ենք Նժդեհ, մենք մտածում ենք Գեորգ Չաուշ, Անդրանիկ Փաշա, բայց մենք չենք վերլուծում Նժդեհը ինչերի մեջով է անցել, որ արժանացել է նման տիտղոսի։ Անդրանիկը ինչերի միջով է անցել։ Երբ որ ցեղասպանությունից փրկված հայ երեխեքին մեկ հայը մեկ ոսկի վերնագրով ինքը առնում էր եւ ուղարկում էր, չգիտեմ, Անգլիա, Ֆրանսիա, որ երեխեքը կենդանի մնան, որպես մեր ազգի գենոֆոնդի իրենք իրենց մեջ կրողներ։ Մեզնից շատերը հպարտությամբ ասում են. Նժդեհը Սյունիքը պահեց։ Հա, Նժդեհը Սյունիքը պահեց։ Բայց նույն Նժդեհին հայը հանձնեց բոլշևիկյան Ռուսաստանին։ Հայը։ Հա, այն նույն հայը, որի նախնիները այսօր միգուցե, եթե բնակվում են Սյունիքում, գոռում են. Սյունիքը հայկական է։ Հասկանում եք, մեր գենոֆոնդը չսիրելու աստիճանը։ Այ մեզ Ամերիկայում հսկայական սփյուռք ունենք Ամերիկայում։ Ողջույններս եւ հարգանքներս բոլոր արժանապատիվ հայերին։ Փոքր հայկական թաղամաս, հայկական անուններով թաղամաս։ Դրանով հանդերձ հայը իր կարոտն է առնում իր երկրից։ Հայկական խանութների ցանց։ Բայց հայկական թաղամաս մտնելուց ոչ մի ամերիկահայ ինքը Հայաստանի համն ու բույրը չի զգում այդ խանութից առած ծիրանի ջեմով, չգիտեմ, սալորով։ Ինքը ուղղակի իր սրտահովանք էր, որ ասում է կսկծու փառք Աստծու։ Ինքը փորձել է իր երևակայության ու ֆինանսական միջոցները ներդնելով ստեղծել Հայաստանի մի փոքր անկյուն օտար երկրում, օտարի հողի վրա։ Ինձ թվում է մեզանից շատերի մեջ այդ գենոֆոնդը ավելի շատ է զարգացած, քան մեր ազգայինը պահելու գենոֆոնդը։ Այսինքն, շատերը Հայաստանում բնակվողներից կգերադասեն գնան Ամերիկա, հա, նորմալ է, մարդ հա ուզում է գնա Ամերիկա ապրի։ Ինքը գնա հայկական թաղամաս մտնի, հայկական խանութից առնի խոսքի ծիրանի ջեմ, Հասարակ օրինակ։ Բայց ինքը իր ֆեյսբուքյան էջը միացնելով չբարձրաձայնի այն փաստը, որ հայկական ողջ պատմամշակութային ժառանգությունը իր մեջ պարունակող Մատենադարանը հանվել է վաճառքի եւ վաճառվել է իբր թե ինչ որ ֆրանսիական ընկերության։ Այ դրանով հանդերձ մեր ազգի, մեր ժողովրդի մեծամասնության համար ազգային մշակույթ, ազգային էթնոս, ազգային տարազ հասկացողությունները դա, ասում են, նախկին դար է, հեռու դար։ Խի՞։ Եթե դու հայ ես, եթե դու ունես հայեցի դաստիարակություն, հայկական կրթություն, հայկական արմատներ, դու ավելի շատ հոգեկան բավարարվածություն եւ հաճույք կզգաս հայկական տարազով պարող մեր ջահել աղջիկ տղաների պարից, թե ինչ որ ջինսով, ասել կարգին հաղորդման մեջ Մկոն, ջինս, կամ քիփ տրիկոյով, էդ իրանց բարեմասնությունները, որ ընդգծում են, թե խեն ընդգծում, ում համար են ընդգծում, էդի հարցի ընդհանրապես 10-րդ կողմն է։ Ազգային վերածնունդ, ազգային եսիմինչ, ազգային, ազգային։ Նայում ես, այնց ամպա գորգոր վերնագրեր ա Facebook-ում։ Ազգային զարթոնք։ Լավ, եկեք շեշտադրում արեք ոչ թե զարթոնքի վրա, հարգելի հայեր, այլ ազգայինի վրա։ Հենց այն Զ ու Գ տառերի վրա կամ Ա տառի վրա շեշտ երկու հատ դրեք։ Ազգային, ու փորձեք հայ հանրությանը բացատրեք, ինչ է նշանակում ազգային։ Որ հենց նույն ազգայինի տարբերանշանով չակերտների մեջ դու այսօր կարողանում ես ցանկացած երկրում ներկայանաս որպես հայ, որպես ինչ որ էթնոսի ներկայացուցիչ, որ դու ունես հազարամյա պատմամշակութային ժառանգություն։ Դրանով ես դու տարբերվում, ոչ թե ազգային զարթոնք։ Եկեք միացեք մեզ, վռնդենք Նիկոլին։ Հետո դրա մեջ ո՞րն էր ազգային։ Այն որ սա ապազգային տարա, գիտեն շատերը։ Բայց ամենամեծ ցավն է, որ դուք չեք կարողանում, ունենալով հսկայական ռեսուրսներ, բացատրել, թե որն է մեր ազգի համար կենսական նշանակություն ունեցող ազգայինը բառիս ամենաուղիղ իմաստով։ Կամ չեք ուզում, կամ չեք կարողանում։ Ինչևէ, չեմ ուզում շատ խոսամ։ Առայժմ այսքանը։ Նիկոլ Փաշինյան, ջերմաչափը ղրկեմ, անպայման թևիդ տակ, ուրիշ տեղ չմտցնես։ Ես հուսով եմ, որ կգա մի օր, որ մենք ոչ թե մենք, այլ մեզանից շատերը, ոչ դատարկ հպարտությամբ կասենք. այո, մենք հպարտ ենք, որ հայ ենք։ Բայց հպարտ չենք նրանով, որ Արցախում պապիկ մորթած բոզի տղու վրից Հայաստանի կառավարությունը մեղադրական ակտը հանել է։ Ինքը գնում է բարեկամության Ադրբեջանի հետ։ Դրա համար չենք հպարտ։ Մենք հպարտ չենք, որ մենք թքած ունենք Գուրգեն Մարգարյանի հիշատակի վրա, ով կացնահարվեց Սաֆարովի կողմից։ Հայաստանը խզեց դիվանագիտական հարաբերությունները, Նիկոլ Փաշինյանը վերականգնեց Հունգարիայի հետ։ Բայց Հունգարիայի ղեկավարությունը ներողություն չխնդրեց, որ Սաֆարովին հանձնեց Ադրբեջանին ու այդ բոզի տղուն շնորհվեց իրանց երկրում ազգային հերոսի կոչում։ Հետո մեզ փորձում են համոզել բոլորին, եւ հայաստանաբնակ, եւ աշխարհասփյուռ, որ խելոք գառը երկու մոր կաթը կու տա։ Չէ։ Դուք խելոք հասկացողության բառամթերքի այդ բուն արմատի մեջ մտցնում եք ոչխարային մտածելակերպ։ Ինձ ոչխարային մտածելակերպով հայ պետք չի։ Կոնկրետ ինձ։ Որ մի երեսիդ ապտակում են, մեկն էլ դեմ տուր։ Իա։ Չէ։ Ես իմ տղուն ասել եմ. փորձում են ապտակել, խեռը թանի դեմ տուր։ Կամ տշի վրները, ում կպավ կպավ, հազար ներողություն համեմատության համար։ Դիմացինդ ո՞վ է, որ քեզ պիտի ապտակի։ Չէ, մենք խոնար ու հեզ։ Մտի տենց էլ, մենք ամոթ ա, մենք չենք կարում պայքարենք։ Մեն հիմա այդ կարգին եմ ասում, կիսաբաց լուսամուտների ֆորմատի մեջ մեծ ջուղտ լրփի զավակ նստեն ու ասեն, մենք չենք կարում պայքարենք, դրա համար Սյունիքը տվինք։ Ինքը չէր կարում կրակեր, որտեվ պատրոն չուներ։ Էդ ա մնում։ Ամենալայնածավալ երջանկության համար։ Առայժմ այսքանը, բոլորիդ լավ օր։